Պետական օրհներգ կիրակնօրյա պատարագներից առաջ, ասեք, որ հանճարեղ գաղափար է, ես չեմ ասում լավ է կամ վատ է, չէ, ուղղակի հանճարեղ գաղափար է։ Փաշինյանը փաստորեն թեմա գտավ, որի շուրջ առաջիկա օրերին կգրեն, որի մասին կխոսեն, որը կգովեն կամ կպախարակեն բոլոր նրանք, ովքեր անգամ կյանքում եկեղեցի չեն մտել, ընդ որում կխոսեն բոլորը, թե իշխանությունից, թե ընդդիմությունից, թե անգամ չեզոքներից։ Բարև ձեզ, կարծում եմ արդեն գուշակեցիք, որ լուր պլյուսն էլ բացառություն չի կազմի ու խոսելու ենք Փաշինյանի աղմկահարույց հայտարարության մասին։ Հայաստանի Հանրապետության վարչապետը դեկտեմբերի 7-ին Facebook-ի իր էջում գրառում է կատարել, նշելով, թե 301 թվականին հայ առաքելական եկեղեցին ստեղծել է պետությունը, պետության որոշմամբ է ստեղծվել փաստորեն եկեղեցին, ապա նա կարծիք է հայտնել, կարծում եմ ճիշտ կլինի, որ կիրակնօրյա պատարագներից առաջ 10:55-ին բոլոր եկեղեցիներում երգչախմբերը կատարեն Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ Բայց երկար բարակ պատմելու փոխարեն առաջարկում եմ նախ լսենք ու հիշենք, ինչ է ասել Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Ինչ եմ առաջարկում, որ Սուրբ եւ Ամմա պատարագից առաջ Հայաստանի առաքելական Սուրբ եկեղեցիներում հնչի Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ Պատարագի տեքստում Հայաստանի առաքելական Սուրբ եկեղեցու մի այսպիսի հատված կա եւ դրանով մեկնարկում են քահանաները ըստ էության պատարագը, ասում է հետեւյալը. խորհուրդ խորին անհասանելի անսկիզբ, որ անմատույց լույսի առագաստում եղող քո վերին պետությունը հրեղենների դասը գերապանծ փառքով զարդարեցիր։ Այսինքն խոսքը գնում վերին պետության մասին, վերին պետության մասին եւ պատարագից առաջ պետական օրհներգի հնչեցնելը կարձանագրի կապը վերին եւ ներքին պետությունների միջև։ Եվ իդեպ կարծում եմ, որ պետք է քննարկվի նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքում եկեղեցիներում կամ մուտքի մոտ կամ ներսում Հայաստանի պետական դրոշի առկայության հարցը, որը իմիջիայլոց ասեմ մի շարք երկրներում ընդունված պրակտիկա է։ Եվ այսպես կրկնենք մեկ անգամ եւս, ինչ է պնդում Փաշինյանը։ 301 թվականին հայ առաքելական եկեղեցին ստեղծվել է պետության կողմից, պետության որոշմամբ։ Սա մեզ ծանոթ մեխանիզմն է, երբ ասվում է կիսա ճշմարտությունը, ու ինչպես միշտ Փաշինյանի կողմնակիցները այդ կիսա ճշմարտությունը ներկայացնում են որպես միակ ու սուրբ ճշմարտություն, իսկ Փաշինյանի քաղաքական հակառակորդները այդ նույն կիսա ճշմարտությունը որակում են որպես լկտի ու անպատկառ սուտ, ու ինչպես միշտ երկու կողմն էլ ունի անհերքելի ապացույցներ։ Իսկ ամբողջ ճշմարտությունը տեսնելու համար հեռուն գնալու կարիք չկա։ Եկեք միասին պարզապես վերհիշենք գոնե ընդհանուր գծերով, թե քրիստոնեությունը երբ եւ ինչպես արմատավորվեց Հայաստանում։ Պատմությունը բաժանվում է երկու հիմնական փուլի՝ առաքելական շրջան, առաջին լուսավորիչներ, եւ պետականացման շրջան, երկրորդ լուսավորությունը։ Հայոց եկեղեցին կոչվում է առաքելական, քանի որ այն հիմնադրվել է անմիջապես Քրիստոսի աշակերտների, առաքյալների կողմից։ Դասագրքային այս ճշմարտությունները պարզապես հիշենք։ Պատմական փաստերի ու վեճերի մեջ չեմ մտնի, քանի որ մանրամասների շուրջ կարելի է անverջ վիճել ու այդպես էլ ճշմարտությունը 100%-անոց չկարողանալ գտնել։ Ըստ ամենատարածված վարկածի Հայաստան եկած առաջին առաքյալը Սուրբ Թադեոսն էր։ Նա առաջին դարի կեսերին Հայաստան եկավ Եդեսիայից, քարոզեց Հայաստանի հարավային եւ արևելյան գավառներում, նա նահատակվեց Հայաստանում։ Ըստ աղբյուրների քիչ ավելի ուշ նույն առաջին դարում Հայաստան հասավ Սուրբ Բարդողեմեոս առաքյալը։ Նա քարոզեց Սյունիքում, Գողթնում եւ այլ վայրերում, նա եւս հալածվեց եւ նահատակվեց։ Այս երկու առաքյալները համարվում են հայ եկեղեցու առաջին լուսավորիչները, նրանց շնորհիվ քրիստոնեությունը արմատներ գցեց Հայաստանում եւ մինչեւ 301 թվականը երկրում գործում էին թաքնված քրիստոնեական համայնքներ։ Այստեղ պետք է ուշադիր լինենք, քանի որ գտանք ճշմարտության առաջին կտորը։ Այն է Հայաստանում առաջին դարից արդեն կային քրիստոնեական համայնքներ։ Իդեպ մեր օրերում արդեն հնագետները քրիստոնեական կառույցներ են հայտնաբերում, որոնք վերաբերում են նույն առաջին, հետո երկրորդ, երրորդ դարերին։
երբ ուշադրություն քրիստոնեությունը Հայաստանում դեռ պետական կրոն չէր, բայց կրկին ուշադրություն դարձնենք քրիստոնեական համայնքները, կրոնական նշանակության կառույցները, որքան էլ դրանք լինեն շատ, դեռ չեն նշանակում եկեղեցի։ Կարծում եմ դրա հետ եք համաձայն։ Այս թեման օրակարգ մտավ մոտ 300 տարի անց, 4-րդ դարում, ըստ պաշտոնական պատմագրության 301 թվականին։ Սա հայոց պատմության ամենակարևոր շրջադարձերից մեկն էր։ Այս իրադարձությունը կապված է երկու գլխավոր անձանց հետ՝ Տրդատ Մեծի և Սուրբ Գրիգոր Լուսավորչի։ Էլի առանց մանրամասների մեջ մտնելու հիշենք պարզապես Հայաստանը դարձավ աշխարհում առաջին պետությունը, որը պաշտոնապես ընդունեց քրիստոնեությունը։ Գրիգոր Լուսավորիչը դարձավ հայոց առաջին կաթողիկոսը։ Կառուցվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, ըստ ավանդության Լուսավորիչը տեսիլք տեսավ, որտեղ միածինը Քրիստոսը իջավ և ոսկե մորճով ցույց տվեց տաճարի տեղը։ Դա էլ այսօրվա Մայրաթորի տեղն է։ Այս իրադարձությունները կազմում են մեր փնտրած ճշմարտության երկրորդ մասը՝ հայ առաքելական եկեղեցու հիմնադրումը իր բազմաստիճան համակարգով։ Կարծում եմ տարբերությունն ակնհայտ է՝ քրիստոնեական համայնքներ, որոնք օրինական չէին համարվում, մինչև Հայաստանում քրիստոնեության պետական կրոն հռչակվելը, և եկեղեցի, ամբողջական, հզոր, պետական համակարգի անմնացորդ աջակցությամբ, արդեն 301 թվականից քրիստոնեությունը պետական կրոն հռչակվելուց հետո։ Այ հիմա կարծես գոնե ընդհանուր գծերով պատկերը ամբողջական դարձավ, առնվազն այդքանը լիարժեք հիշեցնելուց հետո իմաստ ունի քննարկել, որքանով են օրինաչափ Փաշինյանի առաջարկած նորամուծությունները, ասենք կիրակնօրյա պատարագներից առաջ պետական օրհներգի կատարումը եկեղեցիներում և Հայաստանի Հանրապետության պետական դրոշի առկայությունը եկեղեցու տարածքում։ Այստեղ արդեն յուրաքանչյուրը կարող է իր կարծիքն ունենալ, և այդ կարծիքները պարտադիր չէ, որ միմյանց նման լինեն։ Ես պարզապես հիշեցնեմ, որ առանց օրհներգը երգելու էլ հայ առաքելական եկեղեցին իր ծիսակարգերում պետականության օրհնության, փառաբանման բազմաթիվ դրվագներ ունի։ Ինչ վերաբերում է դրոշին, ապա կարծում եմ շատերը տարբեր երկրներում, որտեղ դա խնդիրներ չի հարուցում, եկեղեցական կառույցների տարածքում հաճախ դրսում տվյալ երկրի դրոշի հետ տեսել եք նաև հայոց եռագույնը։ Այսինքն եկեղեցին վաղուց արդեն այդ մասով իր դիրքորոշումն ունի, ու Հայաստանից դուրս ցանկացած եկեղեցի կամ վանք ակամա հայկական ներկայացուցչություն է դառնում տվյալ երկրում կամ բնակավայրում, դրոշով, թե առանց դրոշի։ Ասենք անկեղծ, Սփյուռքում նման մոտեցումը ոգևորող է, շատ դեպքերում ազգային ինքնության մասին հիշեցնող նշանակալի ազդակ է ու դրանով իսկ ցանկալի։ Իսկ ինչ կտա, ասենք, Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի X գյուղում X եկեղեցու դիմաց տեղադրված Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։ Չեմ կարծում, թե դա արտասովոր, ոգևորիչ կամ հակառակը պախարակելի ու տգեղ կլինի։ Կարճ ասած, ոչ տաք է, ոչ ցուրտ, ըստ առողջ բանականության։ Մնացածը, ինչպես ասում են, պայմանավորվելու հարց է, ինչը մենք հաստատ չենք անելու։ Որովհետև ինչու պայմանավորվել, եթե կարելի է անպտուղ վիճել ու մեղադրել միմյանց։ Իսկ եթե լուրջ, կարծում եմ առաջիկայում Փաշինյան կաթողիկոս դիմակայության շատ ավելի լուրջ էտապի ականատես կլինենք, քան հիմնը երգելը կամ դրոշը տեղադրելը։ Այնպես որ առողջ եղեք ու մի քիչ էլ զգույշ։ Կհանդիպենք։